Շնորհակալություն։ Պարոն Մամիջանյանը հարցերն ուղեց ու դուրս եկավ, բայց ես այնուամենայնիվ պատասխանեմ։ Ըստ էության, նույնիսկ Ազանյան լուծման տարբերակը, պարոն Մամիջանյան, մենք չենք կարող անվանել փաթեթային։ Նույնիսկ Ազանյան լուծման տարբերակը, որ Ադրբեջանը հրաժարվեց ստորագրել եւ որտեղ արտարծվում էր Ղարաբաղի, Լեռնային Ղարաբաղի, Արցախի միջանկյալ կարգավիճակի հարցը, նույնիսկ դա մենք չենք կարող անվանել փաթեթային, բայց նույնիսկ եթե դա էլ համարենք փաթեթային, Կազանից հետո փաթեթային լուծման տարբերակ չի եղել բանակցային սեղանին։ Դրանից հետո եղած բոլոր առաջարկները եղել են փուլային, եւ այդ մասին հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարը Երևանում 2018 թվականի հունվարին, ասուլիսի ժամանակ։ Էդվարդ Նալբանդյանն էլ հակադարձել, ասելա, չէ, փուլային չի, փաթեթայինա, փուլային կիրարկմամբ։ Հա։ Թե ինչքանով է դա փաթեթային փուլային կիրարկմամբ, այս առաջարկներից կարող ենք տեսնել։ Հիմա ասում եք եղել է սեղան, հա, իհարկե եղել է, բայց սեղանը հո դատարկ չի լինի։ Կարող է իշխանապողությունից հետո համանախագահողները թղթերը վերցնեին, սեղանից դուրս գային։ Իհարկե եղել է սեղանին, բանակցային հարցի կարգավորման տարբերակ, նույն փուլային տարբերակը, որի մասին խոսում է Սերժ Սարգսյանը, ասելով, որ բանակցությունները լավատեսություն չեն ներշնչում, որովհետև Ադրբեջանի ակնկալիքները անընդունելի են եւ անիրատեսական։ Քանի անգամ ես նույնն ասենք, այդ նույն փուլայինն է։ Հիմա եթե դուք համաձայն եք այդ փուլային կարգավորմանը, ոնց որ պարոն Վարդևանյանն ասում, ասում է, դա 5 շրջաններ, այն երկուսը համակցում, դուք համաձայն եք դրան։ Եթե համաձայն եք, 19 թվականին ասեիք համաձայն ենք, ձեր մեդիաներով, Հենատիկին Խամոյանն էլ, ասեիք լավ տարբերակ է սա, գնացեք այս լուծմանը, 5 շրջանը հիմա եկեք հանձնենք, երկուսը կարգավիճակի հետ, հարցի հետ համակցմամբ։ Աստեղ ռուսային իմաստին ինչ-որ խոս գնաց, տիկնեք եւ պարունեք, 2000-ից ավել միավոր կազմող գերադարանի մեծ մասը ռուսայինով է, խնդրում եմ իմանալ էլի ու ինչ եք ասում, ու՞մ եք խորհուրդ տալի ռուսերեն խոսալ։ Ես կարամ ռուսերեն լեզվի ներփությունների մասին ստեղից դասախոսություն կարդամ, ոչ միայն ժամանակակից ռուսերենի, այլև 19-րդ դարի ռուսերենի, 18-րդ դարի ռուսերենի։ Ես եկել ու՞մ եք ինչ ասում։ Խնդրում եմ առարկայական մի քիչ խոսալ էլի ուստայությամբ։